Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ճանաչելու Հայաստանի վարչապետի հայտարարությունն Արցախի նախագահը ևս անընդունելի է համարում ու Հայաստանի իշխանություններին կոչ անում ծեռնպահ մնալ որևէ նման գործողությունից։ Երեկուշ երեկոյան հրապարակված ուղերձում Մարայք Հարությունյանը շեշտել է Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելը Ստեփանակերտի համար կարմիր գիծ է։ Արցախին հառնչող գործողություններում ու դիրքորոշումներում Հայաստանի Հանրապետության համար գլխավոր ուղենիշը պետք է լինի Արցախի ժողովրդի կամարտահայտությունը, որն աներկբա կերպով դրսևորվել է անկախության և սահմանադրական հանրաքվեներով։ Ավելի վաղ էլ կոշտ քննադատելով Հայաստանի վարչապետին Արցախի խորհրդանն էր անընդունելի և առոչինչ համարել Փաշինյանի հայտարարությունը։ Երեկ Արայիկ Հարությունյանը վերահաստատեց արցախցի օրենսդիրների միաձայն ընդունված հայտարարությունը, ասաց հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը չի կարող անջատ լինել ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտությունից ու Արցախի ժողովրդի կենսական իրավունքների ու շահերի հաշվին։ Ապահովել նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ ստանձնված պարտավորությունները, բացելով Լաչինի քաշաթաղի միջանցքը, Արցախի նախագահի 20 րոպեանոց ուղերձում դիմեց նաև Ռուսաստանի Դաշնության իշխանություններին ու անձամբ Վլադիմիր Պուտինին, կոչանելով կատարել Երակոմ հայտարարությամբ ստանձնած պարտավորություններն ու բացել Լաչինի միջանցքը, դադարեցնել Արցախի ավելի քան 5 ամիս տևող շրջափակումը։ Մենք ակնկալում ենք այդ պարտավորությունների անշեղ ու վճռական կատարում հանուն Արցախի ժողովրդի և Ռուսաստանի Դաշնության շահերի։ Ստեփանակերտը պատրաստ է միջազգային ձևաչափով երկխոսության, հակամարտության կարգավորման և խաղաղության համար, սակայն ինքնորոշման իրավունքի ու տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա, հայտարարեց Հարությունյանը դիմելով Ադրբեջանի իշխանություններին։ Որևէ սպառնալիք չենք ներկայացնում Ադրբեջանի հանդեպ, սակայն մյուս կողմից Արցախի ժողովուրդն ունի ինքնապաշտպանության իրավունք, իսկ Արցախի Հանրապետությունը սեփական ժողովրդին պաշտպանելու պարտավորություն։ Չնայած Ադրբեջանից եկող մշտական սպառնալիքներին, վստահ եմ, որ խաղաղ ու արժանապատիվ միջավայրի կերտումը և դարավոր ճշտամության ավարտը բխում են մեր ժողովուրդների շահերից ու ձգտումներից։ Արցախի նախագահը անդրադարձավ նաև ներքաղաքական խնդիրներին, ասաց վերջին օրերին Արցախում կրկին ներքաղաքական լարվածություն առաջացնելու փորձեր են եղել։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանն էր մայիսի 15-ին կազմակերպած հանրահավաքում պահանջել իրեն պետնախարար նշանակել ու 100 օր տալ, որպեսզի մեջբերեմ, չկորցնենք Արցախը։ Այս հայտարարությանն էլ հաջորդել էր Արցախի ազգային ժողովի նախագահի առաջարկը 1992-ին Արցախում ստեղծված պաշտպանության կոմիտեի օրինակով կառավարման մոդել ձևավորել։ Արթուր Թովմասյանն ասել էր, եթե այդ տարբերակը չաշխատի, ապա նախագահ Հարությունյանը պետք է հրաժարական տա։ Այսօր ոչ Արթուր Թովմասյանը, ոչ էլ Սամվել Բաբայանը չարձագանքեցին ազատության հեռախոսազանգերին։ Դադարեցնում եմ արտահերտ նախագահական և խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու շուրջ բոլոր տեսակի քննարկումները, ինչպես նաև վերջին օրերին ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկված վստահության հանրակրկե կազմակերպելու շուրջ մտքերի փոխանակումները։ Հարությունյանը միևնույն ժամանակ հայտարարեց, ինչպես ավելի վաղ է հայտնել, պատրաստ է հրաժարական տալ բարենպաստ պայմանների առկայության առաջին իսկ դեպքում և նախագահական ու խորհրդարանական արտահերտ ընտրություններ կազմակերպել, որին վստահեցրեց ինքը չի մասնակցի։